Բարև ձեզ, 168 AM-ի հարգելի հետևորդներ, այս պահին մենք ուղիղ միացմամբ աշխատում ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության կենտրոնական գրասենյակի մոտից, որտեղ այս պահին բողոքի են իրականացնում հանրապետական կուսակցության երիթևը։ Մինչև հանրապետական կուսակցության երիթևի այստեղ ժամանելը գրասենյակի մոտ կենտրոնացվեցին մեծաթիվ ոստիկանական ուժեր, որոնք թույլ չտվեցին բողոքի ակցիայի մասնակիցներին մոտենալ գրասենյակի։ Բարոյ մանուկ, հաճույք եմ թույլ տվեց, մենք անցնենք մեր հիմնավորումով։ Որ հիմնավորումով, բարոյ մանուկ, որ հիմնավորումով մենք չենք, որ հիմնավորումով։ Որի նավորումով է չեք քոչ եք տալի։ Այստեղ ոստիկանությունը թույլ չի տալիս, որպեսզի բողոքի ակցիայի մասնակիցները անցնեն փողոցը եւ մոտենան գրասենյակին, պատճառաբանում են, թե անվտանգության նկատառումներից ելնելով թույլ չեն տալիս, որպեսզի նրանք անցնեն փողոցը։ Ինչի համար չեք թողում, որը ցավումա թողեք անցնել։ Հասկանալի չի համար չեք թողում, ասում են վտանգա, այնտեղ կանացեն ոստիկաններ, ոստիկանների համար վտանգավոր չի, եթե անվտանգ հատված չի։ Ինչի՞ մեզ չի թույլատրվում ասեն դիմացում այդ։ Երևան քաղաքում ժողովուրդ կա, գրանցում կա, որը արդեն է պատված։ Նշենք, որ այս պահին այստեղ լարված իրավիճակ է, քանի որ ակցիայի մասնակիցները փորձում են ճղկել ոստիկաներին եւ անցնել դիմացի մայթ։ Ակցիայի մասնակիցները վանկարկում են առանց Նիկոլ Հայաստան, Նիկոլ Դավաճան և փորձում են անցնել դիմացի մայթ։ Նշեմ, որ ոստիկանական ուժերի թիվը գնալով այստեղ մեծանում է, մի մասը քաղաքացիական պայմանագիր կուսակցության կենտրոնական գրասենյակի մոտ է կենտրոնացված, մի մասը ակցիայի մասնակիցների։ Նշենք, որ ոստիկանները այստեղ
գետին հրելով եւ քաշելով տանում են քաղաքացիներից մեկին, ով փորձեց անցնել փողոցը։ Արդեն կան բերման ենթարկվածներ ակցիայի մի քանի մասնակիցների։ Hangi temel?